Karabağcım spanenk, voçençasnenk, zağrenk, ay kopacarov en anun, konomanneri. Çem uzum lısem, ameliç uzum nasirum em. Ameliç uzum nasirum em, ay çampap hakele tanum. Herika hamperu tiyanız bajakı lıçvela. Gek totner, Karabağcım masin, mıtacok lineik, çeyik tapvi. Zer sefşan hramanları katari. Koçi hramanları çeyik katari, himarner. Հիմա անցեք ժողովուրդ ջան, գնացեք ձեր գործին, այսպես կբացեմ ճանապարհը։ Ակցիայի մասնակիցները նստարաններ էին տեղադրել Աբովյան փողոցում, որպեսզի երթևեկությունը դադարի, ինչպես տեսա կադրերում ոստիկանները եկան և հեռացրեցին նստարանները, նաև փորձեցին ակցիա իրականացնող քաղաքացիների հետ։